Գինեգործական աշխարհում նոր հասցե Արցախի Հանրապետություն Ասկերանի շրջան Գյուղ Իվանյան Կարատ Փակ բաժնետիրական ընկերություն։ Երեք ընկերների գաղափարին ընդամենը մի քանի ամսվա ընթացքում միսուարյուն տալը արկածախնդրություն չէր, այլ հեռահար ձեռնարկի սկիզբ, որը պետք է հատկապես դրսում համոզի մի բանում։ Արցախում որակով խաղ կարելի է աճեցնել եւ պատրաստել որակով գինիներ։ Գործարանը հագեցված է եվրոպական տեխնոլոգիաներով։ 2-ից 20 տոննանոց պողպատյա չժանգոտվող տարաները բուլղարական արտադրության են, իսկ մնացած արկավորումները՝ չիլերը, ջարդիչը, պոմպը, ջերմակարգավորող համակարգը եւ մյուսները իտալական։ Բնականաբար թանկ հաճույք է, բայց փոխարենը անապակ արտադրանքի գլխավոր գրավականն է, համոզված են նախաձեռնության հեղինակները։ Ինչն է գինու գաղտնիքը՝ ունենալ առաջին հերթին բարձրորակ խումբ, երկրորդը իդեալական մակրություն եւ իհարկե լավ մասնագետներ, որոնք կարողանում են լրիվ այդ process-ը կառավարել։ Լավ մասնագետներ ունեն, գլխավոր գինեգործը Հայաստանի Հանրապետությունից է, ով ունի գիտական աստիճան եւ մթերումից միջև շշալոցում ողջ արտադրական process-ի պատասխանատուն է։ Իսկ հումքն էլ հաստատ բարձրորակ է, այլ կերպ չի էլ կարող լինել, որովհետեւ ինքներս ենք արտադրում, չենք կարող մենք ինձ համար վատ հումք արտադրել։ Կարատի մոտ 30 հեկտար այգիներն են գործարանի հումքի հիմնական մատակարարը։ Մթերման առաջին տարում 2016-ի սեպտեմբերին ողջ հումքի 90%-ը սեփական արտադրության էր։ Մնացած 10%-ն էլ այլ տեղերից, այլ սորտեր, կուպաժային խառնման նպատակով։ Եվ քանի որ բարձրակարգ գինու առաջին նախադրյալը բարձրորակ խաղողն է, այս վազերը տարին 12 ամիս ուշադրության կենտրոնում են։ Շեշտը դնում են որակի եւ ոչ երբեք քանակի վրա։ Պլան չեն կատարում, շուկայում իրենց մշտական տեղն են փնտրում։ Առավել եւս իրենց իսկ ձևակերպմամբ լավ արտադրանքը միշտ կգտնի իր տեղը։ Բենիկ Բախշյանը, ով ոլորտին ծանոթ է դեռևս խորհրդային տարիներից, ցավով է արձանագրում Արցախի խաղողի շտեմարանի երբեմնի համբավի կորուստը։ Անցյալ դարի 80-ականներին միայն Արցախում ավելի քան 18000 հեկտար խաղողայգի կար։ Այսօր պատկերը տրամագծորեն տարբերվում է։ Արցախի Հանրապետության տարածքում ունենք ուրեմն շուրջ 1870 հեկտար խաղողայգի, որից պատղատորեն 1630 հեկտարը։ Արտադրական նշանակություն ունեն ընդամենը 1200 հեկտարը։ Ոլորտը կարգավորող գերատեսչությունում վերլուծելով վերջին 5 տարվա ցուցանիշները եզրահանգում են, խաղողագիները կրճատվում են։ Պատճառը օբյեկտիվ տիրույթում են տեսնում։ Հիմնական պատճառը ոչ թե վերացվում են, ասենք հիմնադրված խաղողայգիները, այլ նախորդ տարիներից մնացած հին եւ բերկատվության ոչ պիտանի այգիները հաշվեկշռից հանվում են։ Հաշվեկշռից դեռ չհանված եւ նորատունկ այգիներում շարունակում են թագավորել լրկացիթելին ու խնդողնին։ Վերջինս նաեւ պահանջված է նորակառույց վերամշակվող արտադրամասում, իսկ հարկացիթելու փոխարեն նախընտրում են կանգուն սորտը։ Կանգունը սպիտակ գինու, խնդողնին կարմիր գինու հիմքն է։ Լրացուցիչ երանգներ հաղորդելու համար էլ քիչ սավալներով ընդունում են արենի, կախետ, ոսկեհատ։ Բոլորն էլ պիտի լինեն հասուն եւ առողջ, արևով սնված, արևով քաղցրացած։ Պատահական չէ, որ գործարանի տեսականու 90%-ը թողարկվում է արևիս անվան տակ։ Մենք ունենք արևիս կլասիկ սպիտակ կարմիր, արևիս ռեզերվ, այսինքն հնեցրած արևիս սպիտակ եւ կարմիր։ Ունեն նաեւ արևսար, արաքսենե, ապեր, սա պարզապես բառախաղ չէ։ Տարբեր անվանումներով շշերը տարբեր են պարունակության որակով եւ գնով։ Առաջիկա օրերին ներքին շուկա կհանվեն առաջին ծիծեռնակները, որոնցում կմթրվել է անցյալ բերքահավաքին։ Վերամշակման եւ պահպանման փուլերը հաղթահարած մի քանի ամիս առաջ հայտնվել են Բուրգունդիա մոդելի շշերում։ Արցախում խաղողի վերամշակման հնարավորությունները որոշակի չափով ավելացրեց այս նոր արտադրամասը։ Պահանջարկը որակյալ խաղող հեռանկարը արտադրանքի արտահանում։ 2016-ին Կարատը մոտ 100 տոննա խաղող է մթերել, 62 տոննա գինի արտադրել։ Եվ սա այն դեպքում, երբ արտադրական հնարավորությունների 1/3-ն է գործի դրվել։ Պայմանները թույլ են տալիս, որ այստեղ մթերվի ավելի քան 300 տոննա խաղող։ Բայց քանի որ մենք նոր ենք եւ շուկայում փորձ ունենք, մեզ չեն ճանաչում, ապա սկսել ենք աննվազագույնից։ Չնայած միջազգային փորձագետները արդեն համտեսել եւ բարձր կարծիք են հայտնել այս տեսականու մասին, այնուամենայնիվ արտադրական հնարավորությունների ողջ ծավալով օգտագործման համար վճռորոշ կլինի սպառողների արձագանքը։ Հիմնական հաղթաթուղթը համարում են աստվածային խմիչքի որակը։ Գրավոր դեռ ոչ, բայց բանավոր որոշ կոմերցիոն պայմանավորվածություններ կան տարբեր ընկերությունների հետ, ամենատարբեր աշխարհամասերից, մանրամասնում է ընկերության համահիմնադիրը։ Մեր հետ պայմանավորվածություն են եւ Ռուսաստանից, Ամերիկայից, Չինաստանից։ Մրցունակ արտադրանքով ներկայանալ արտաքին շուկայում եւ այնտեղ անուն ձեռք բերելը ցանկությունների շարքից են։ Իսկ ահա համերկրացիներին մշտապես գոհացնելու ձգտումը հաստատակամության դրսևորում է։ Եթե նույնիսկ արտաքին շուկայից ամբողջությամբ, ասենք, տա Աստված, այսպես էլ մեծ քանակությամբ
ցանկություն ունի մեր գինները ձեռք բերելու, մենք միշտ ներքին շուկայում պետք է ներկայացված լինենք կլոր տարին։ Մանավանդ որ թե ներքին եւ թե արտաքին շուկայում արցախյան բարձրակարգ գինու տեսականի ներկայացնողներ էլի կան։ Կարատի ու նրանց միջև միայն ու միայն գործընկերային հարաբերություններ են, վստահեցնում է գործարանի տնօրենը։ Եթե խոսքը վերաբերվի ներքին շուկայում, ապա մենք այդպիսի շուկա չունենք, որ սրա համար իրար կոկորտ կրծենք, արտաքին շուկաներ խնդրեմ ամբողջ աշխարհն է, եթե հնարավորություն ունես, քո տեղը գտի այդ շուկայում։ Իսկ այդ շուկայում հավանաբար կհետաքրքրվեն, թե ինչու Ղարաբաղյան կաղնու փայտից, Ղարաբաղցի վարպետների կողմից պատրաստված տակառներում պահվող Ղարաբաղյան խաղողից ստացված գինին կրում է Կարատ անունը, առաջին հայացքից ոչինչ չասող Ղարաբաղի Արցախի մասին, բայց միայն առաջին հայացքից։ Իրականում Կարատը հապավում է, եթե այն բացեն անգլախոսն ու ռուսախոսը, ապա կստանան Karabakh Armenian Territory, Ղարաբաղ արմյանская территория։